Ես Սրապիոն Խուրշուդյանն եմ, Սրապիոնը, հանձինս ինձ։ Ինձ տարել էին Էջմիածին Սուրբ Աթոռ, որ գոռամ հանձնվի, ինչ էր, բան, հեռացի, հեռացի։ Գոռում էի հեռացի, հեռացի, բայց չէի ջոգում вообще ում եմ գոռում։ Դե բան էին խոս տվել, կորկոտ ու տենց էլի բան, սիլոս, տենց որ լափեմ գոյանքս տենամ ինչ եմ անում, ոչ գոռացի հիմա էդի չի կարևորը, ուզում եմ ասեմ ախպեր, է որ հիմա սաղ բողոքում են, ասում են Ադրբեջանից բենզին են բերում, հա, բենզինը ինչ վատ բան կա, խմեք, ուրախացեք, ասենք են չորրորդ կարգի ցորենը որ բերին կերա, հա, տես մի թեթև տես բան է անում, բառաչում է, այ ներողություն, որ թեթևի մեջ էլի, հա, այսօր էլ այդ Ադրբեջանի բենզինը խմեցի, որ տենամ ինչ, ասենք, հետևանքները, օй, արա, արա պես դզեց, արա, կայֆ ա տալım, գնամ էլ ցորենից ուտեմ, բառաչեմ ես էլ ուտեմ, զռամ դառնամ ոչխարա էշ, այսինքն ես հայտարարեմ հիբրիդային պատերազմ։ Այ, այ, դզեց, արա, էսի դզեմ, արա։ Ամի մե մնում ա բանին, Կտրիչ Ներսիսյանին է հեռացնենք, մեր Նիկոլին դարձնենք վեհափառ ու